think that's it. This is the Hopkinton and Hopkinton Saturday, the conference. Քանի որ այդ մեղադրանքում նշվում է, որ իշխանություն միջազգային կասկածանք կա, եւ այնտեղ նշվում է, որ իբր Եկեք քայլը ես ընդհատեմ, եկեք այս մեր պրես կոնֆերանսը չկարականացնենք, որովհետև մենք ունենանք դեռ հնարավորություններ մտքի ամեն դեպքում հիմնարարություն արել ես կարող եմ երկու բան ասել դրա շուրջ քանի որ դիտեք քննություն է գնում մենք իրավունք ենք որոշել բանի մասին խոսել մի բան կարող եմ ասեմ որ ես ամեն ինչ արել եմ օրենքի եւ համաձայնության համաձայն երկրորդը որ իհարկե մի քիչ ներված եմ իրավապահ որտեղ դա չուներ ոչ հերթապություն, ես բազից բացատրեցի, որ 20 տարի է պատրաստվել ենք այս վիրատության, նրանք ասին դա անապատուկ պետք է մոտենաք, պետք է գաք, ես չուզեցա, որպեսզի հասարակությունը կարծի, որ ես խուսափում եմ, անձամբ այցելեցի և ինձ փոխարինեցին իմ գործընկերները, ամեն բան կազմակերպվում էր, ամեն բան լավ է անցել, ես այո վերադարձա վիրատության, բայց եկեք այդ հարցի շուրջ այսօր չխոսենք։ Դուք չեք ընդունում կասկածանքը, ինչը որ կա։ Որոց է կասկածանք չունեմ, միակ կասկածանքս, որ կասկածանք չի, որ վստահ եմ, ինձ կարող են մի բանի մեղադրել, որ ես նպաստել եմ, որ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության։ Այդ հարցում հստակ կա մեղադրանք։ Բայց այդ առանձին արդեն քննություն կա։ Եթե որոշեն դա քննել, դա կհաստատեն։ Պետք չէ էլի այսօր։ Պետք չէ, որ այսօր քաղաքական բանը խոսենք, հա՞։